Շարունակում ենք թողարկումը, Լոռու փոխմարզպետ Տիգրան Բադոյանը խորհրդակցություն է անցկացրել Ստեփանավանի և Տաշիրի տարածաշրջանների համայնքապետերի մասնակցությամբ, վերջիններս քննարկել են օրակարգային մի շարք հարցեր, առաջին տեղում սեփական եկամուտների հավաքագրումն է։ Բոլոր մանրամասները Անահիտ Կարապետյանի տեսանյութում։ Լոռու մարզպետանի աշխատակազմի վարչությունների և բաժինների պատասխանատու աշխատակիցների ուղեկցությամբ Լոռու մարզպետի տեղակալ Տիգրան Բադոյանը խորհրդակցություններ անցկացրեց Տաշիր և Ստեփանավան քաղաքներում։ Խորհրդակցություններին մասնակցում էին տարածաշրջանների համայնքների ղեկավարները։ Սեփական եկամուտների հավաքագրման այս տարվա 4 ամսվա ցուցանիշներն օրակարգի առաջին հարցն էր։ Տիգրան Բադոյանը հորդորեց հատկապես լուրջ ուշադրություն դարձնել հարկերի հավաքագրմանը, յուրաքանչյուր ամիս ապահովել ոչ պակաս քան 100% հավաքագրում։ Համայնքներում հիմնական խնդիրները հավաքագրման հետ կապված հողի և հողի գույքի վարձակալության հարկատեսակներին է վերաբերում, կան առանձին համայնքներ, որտեղ այդ հավաքագրման պրոցեսը կրում է քրոնիկ բնույթ, և փորձում ենք համայնքի ղեկավարների հետ քննարկել և վերհանել այն խնդիրները, որոնք վերաբերում են հավաքագրման գործընթացին և հնարավորության սահմաններում դրանք լուծելի դարձնել։ Գյուղատնտեսական աշխատանքներին և մարզիկյուղացիական տնտեսություններին պետական աջակցության մատչելի գներով տրված ազոտական պարտանյութի բաշխմանը, գումարների հավաքագրմանը, զորահավաքային աշխատանքներին առնչվող մի շարք այլ հարցեր ևս օրակարգային էին։ Վերնշված հարցերը քննարկվեցին ինչպես Ստեփանավանի, այնպես էլ Տաշիրի տարածաշրջանի համայնքների մասնակցությամբ։ Անահիտ Կարապետյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ, Ստեփանավան, Տաշիր։